Բայլույս, մեզ շատ սիրելի հեռուստացի տողներ, շատ ուրախ ենք, որ դուք այս աշնանային գեղեցիկ օրը ընտրեցիք անցկացնել հենց ավելիշտ սկսել ֆորտունայի հետ միասին, թող որ այս գեղեցիկ օրը գեղեցիկ եւ բարի լինի ամբողջ աշխարհի համար, բերի ժպիտ, ուրախություն եւ թեթեվություն։ Բայլույս։ Բայլույս, սարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար։ Ցանկանում ենք, որ այսօրը լինի հետաքրքրություններով լի օր։ Իսկ ահա առաջին բաժնում ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր մենյուտ, 6 գաղտնիք, որոնք կօգնեն միշտ հետաքրքիր մնալ ձեր կողակցի համար։ Եվ Էդգար Սանը, ես կասեի նաև փոքրիկ ծուղակիկներ։ Այո, ծուղակիկներ, որոնք որ իսկապես գործող հանգամանքներ են, եւ առաջինը ներկայացնամ ես արգելիներ, իսկ դուք հետեւություններ արեք։ Առաջինը հետեւյալ կնոջ արտակինում ամեն ինչ պիտի լինի հիանալի։ Այնպես որ հարգելի հարստատիտողներ, ինչքան էլ որ տղամարդիկ ասեն, որ իրենք ավելի շատ սիրում են ներքին աշխարհը, քան արտակինը, պետք չէ դրան հավատալ եւ միշտ պետք է լինել կոկիկ վիճակում։ Դիմահարդարումը, մանիկյուրը, մասանրվածքը, ամեն ինչ պետք է լինի իր տեղում, որպեսզի տղամարդը տեսնի եւ արտակնապես եւ հոգեպես միանգամից հավանին ձեզ։ Նաև տղամարդու համար շատ կարևոր են նրա աշխարհը, ինչպես Արփինը նշեց, իսկապես նրա աշխարհը շատ մեծ կարևորություն ունի, բայց նրանք նաև ուզում են տեսնել համապատասխանություն արտաքին եւ ներքին աշխարհների միջև, եւ ուզում են տեսնել, թե արդյոք ձեզ ստեղծած կերպարը համապատասխանում է ներքին պարունակությանը, թե ոչ։ Դուք կին եք, որը միշտ տղամարդուն հենվելու կարիք ունի, կին իր էմոցիոնալ բոլոր դրսևորումներով, եւ մի վախեցեք մատնել ձեր թուլությունը, իհարկե չափի մեջ։ Ձեր ուժը հենց ձեր թուլության մեջ է, չէ՞ որ տղամարդկանց դուր է գալիս նաև ցուցադրել իր ուժը, թե ինչով կարող է մոգնել, եւ հատկապես նաև կանայք շատերը գիտեն եւ ցուցում են թույլ խաղալ ավելի փոքրիկ երեխայի պես դրսևորումներ ունենալ, եւ տղամարդը այդպես հայտնվում է սուպերմենի կերպարով եւ ասում է ինչով կարող է մոգնել, նրան դուր է գալիս, որ ինքը ինչ-որ բանով կարող է պարտացնել, պաշտպանել կնոջը։ Էդգար, բայց ըստ քեզ արդյոք ճիշտ է, եթե կներես ճշմարտություն կա։ Երբ որ հատկապես այդ ասածից մեջ, երբ որ կինը ավելի թույլ է, ոչ թե գիտեք ամեն բան, Արփինե ջան, երբ որ կեղծ կա մի բանի մեջ, երբ որ մի բան հատուկ է արվում, ձևական է արվում, երբ որ հատուկ արհեստական ինչ-որ բան կա դրա մեջ, դա ինձ վանում է ամենից դեպս կոնկրետ իմ դեպքում։ Ես մտածում եմ, ինչքան բնական լինի կինը, այնքան շատ ավելի ճիշտ։ Այս դեպքում եթե բնական օրինակ թույլությունը հետ բնականը շատ լավ, բայց երբ որ կինը հատուկ թույլ է ուզում խաղալ, դա արդեն այո, եւ ես հենց դա նկատի ունեի, որովհետեւ մի բան արվի մի անգամ գեղեցիկ կլինի, երկու անգամ ոչինչ, երեք անգամ, բայց եթե դա արդեն կրի շարունակական բնույթ, ինձ թվում է դղամարդուն կհոգնեցնի։ Անընդհատ ինչ կող կտեսնելով թույլ տեսակ։ Ամենաճիշտը, երբ որ միշտ լինեն բարս հստակ, ինչքան շատ ճանաչեն կինը եւ դղամարդը, օրինակ այստեղ նա մի բան կարդանք, այդ դրա այդքան էլ համամիտ չէ, որ պետք է ինչ-որ մի գաղտիկ ունենա իր սրտում, որը երբեք չբացի եւ տղամարդու համար միշտ հետաքրքիր լինի բացել այդ գլուխ կոտրուկը։ Նման բան կարծում չկա։ Ինձ թվում է դա ավելի շատ կլինի ընկերության շրջանում, բայց ոչ ամուսնական։ Եթե տեսակի մեջ, հետո դա գիտես ինչ, կարող է տեսակի մեջ մարդու մեջ լինել, երբ որ իսկապես կինը այդպեսին լինի, իր տեսակը մի չարեցվածային լինի, հա, տղամարդու համար գուցե դա հետաքրքիր լինի, բայց որ հատուկ դու ինչ-որ բան պահես, օրինակ ես սիրում անկեղծ պարս փոխհարաբերություններ, ամեն ինչ ես սիրում անկեղծ, հստակ լինի թե իմ եւ թե դիմացինի մեջ։ Ինձ թվում է տղամարդկանց մեծամասնությունն է այդ կարծիքին, այնպես որ հարգելի կանեք, հետևեք այս խորհրդին։ Երրորդը հետևյալն է, հարաբերություններում պիտի լինի ազնվություն, երբեք մի վախացեք կորցնել նրան, հասա հենց այն թեմաներ, որի մասին որ ես ու Էդգարը սրուցեցինք քիչ առաջ, եղեք ազնիվ այնպիսին, ինչպիսին որ կաք, սակայն եթե զգում եք, որ ձեր տեսակը վանում է, այսինքն ձեր տղամարդու մոտ այդ տեսակը նա չի հավանում, ապա փորձեք փոխվել, ոչ թե կեղծեք, այլ աշխատեք ինքներդ ձեզ վրա եւ փորձեք դառնալ այնպիսին, ինչպիսին որ նա ցանկանում է տեսնել։ Ահա թե ինչպիսի խորհուրդներ է տալիս արդեն ամուսնացած կինը, արդեն իմաստությունը այլ արդեն զգացվում է։ Հայոց խորհրդին նույնպես ես շատ համամիտ եմ, սիրելի հեռուստադիտողներ, տղամարդու հետ ձեր փոխհարաբերություններում պիտի լինի միմյանց հասկանալու կարողություն, սովորեք լսել, խորհուրդներ տալ, երբեմն կոմպրոմիսի գնալ, թեկուզ եւ փոքր, բայց տղամարդկանց հաճելի է, երբ իրենց զիջում են ինչ որ բանում։ Այսա հաստատ ճիշտ է։ Այո։ Նախավերջին տարբերակը հետևյալն է, հարգելիները, սկանացի ամենամեծ խորամանկությունը խաղալն է, չէ՞ որ ասվում է, որ բոլոր կաննեք, իսկ զբանը դերասանուհիներ են, այնպես որ պետք է փորձեք խորամանկ լինել եւ անընդհատ կերպարները, դերերը փոխել, եւ որպեսի ձեր տղամարդ հանդիսատեսը միշտ ծափողություններով ձեզ դիմավորի։
Եվ վերջին բաժինը, որ քիչ առաջ մի քիչ հակադարձեցի, միշտ հիշեք, դուք կին եք, իսկ բոլոր կանայք ունեն իրենց հանելուկները։ Տղամարդիկ չեն սիրում բաց գրքի պես կանանց։ Սա իհարկե վիճելի, ինչպես ասացի, թեմա է, բայց գանկ ընդհանուր հայտարարի ոսկե միջին ընտրելով քո ասածը շատ ճիշտ էր նախնական շրջանում, այո, հետաքրքիր է, բայց հետագայում իհարկե նաև շատ կարևոր է։ Թող հանելուկները լինի խոհանոցում, չէ՞։ Այո։ Այո, աննդատ ինչ որ հետաքրքիր հանելուկ այն ուտեստներ պատրաստեն։ Այո, թող լինեն հանելուկներ։ Այո, եւ այսպիսով հարգելիներս հանելուկներով շարժվում ենք առաջ, տեսնենք թե ինչ գեղեցիկ երաժշտական կատարում ենք լսելու։ Սիրելի հեռուստատեսողներ, հիմա ձեր ուշադրությունը հրավիրում ենք շատ հետաքրքիր նյութեր ներկայացնելու համար։ Եթե սուրճ եք դնում, կարող եք չմոռանալ, ինչպես է սուրճը սիրում։ Քաղցր։ Իմ նման։ Այո։ Եթե երբ որ ինձ ասում են սուրճ ինչպես ես խմում, ասում եմ նման։ Այսինքն քաղցր։ Այնպես որ կարող եք երկու քաղցր սուրճել, ավելացնել, մենք շուտով հաղորդումից հետո պետք է որ գանք տակ-տակ պետք է որ լինի եւ կմիանանք։ Եվ այսպես առաջին հետարքի ինֆորմացիան Արփինե ջան։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնում ձեզ ներկայացնելու ենք հետաքրքիր փաստեր սովորականի մասին։ Առաջինը հետեւյալն է, որ ինքնաթիռով թռչելիս մեր մազերն աճում են երկու անգամ ավելի արագ, այնպես որ այն մարդիկ, ովքեր որ ցանկանում են շատ արագ երկարացնել իրենց մազերը եւ ունեն շատ գումար, կարող են ընտրել հաճելին եւ օգտակար։ Որ անցկացրեք ինքնաթիռում պարզապես։ Ասում են նաև, որ բաց աչքերով աննար է փրշ տալիս։ Գիտեմ անգամ, որ մի քանի ական միլիվարկյաներ ուղեղը անջատվում է անգամ այսօր ժամանակ։ Այո, ես դա եւս գիտեմ։ Միգուցե դա մեզ ասել է մեր միասին ծանոթ մարդը, մեր ընդհանուր ծանոթը։ Ես իմացել եմ շատ այնս մտերի մարդուց, ավելի ճիշտ մտերի մասից ազգականից, որ դժվար թե ճանաչեին մեզ։ Ահա։ Լավ, հաջորդը հարգելիներս հետևյալն է, որ կապույտ աչքերով մարդիկ ավելի զգայուն են ցավի նկատմամբ, իսկ հա այս հարցին պատասխանի Էդգարը։ Էդգար, արդյոք ճիշտ է։ Կապույտ աչքերի հետ կապված։ Այո, որ կապույտ աչքերով մարդիկ ավելի, հա, այո, լիովին համամիտը։ Հաստա։ Ամեն դեպքում իմ դեպքում ես կարող եմ ասել, որ ցավին ֆիզիկական ցավին համենայն դեպքում շատ զգայուն եմ։ Լավ։ Եվ հետաքրքիր է, շատ շատ հետաքրքիր է հաջորդ ինֆորմացիան, տարականներն առանց գլխի ապրում են 9 օր։ Պատկերացնու՞մ եք, ապրում է 9 օր առանց գլխի եւ ինչի՞ց է մանում։ Նա սատկում է, սովիտ պարզապես, քանի որ գլուխը չկա, որ ինչ-որ բան ուտի, այսինքն գնա գլուխը ուտելու համար ընդամենը տարականների։ Փաստորեն։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ ես կասեմ այնպիսի փաստ, որը որ դուք հաստատ կփորձեք։ Փորձեք Windows-ում ստեղծել կոն թղթապանակը, դա երբեք ձեզ մոտ չի ստացվի։ Մեզ համար շատ անսովոր կլինի Coca-Cola-ն տեսնել ուրիշ գույնի, որովհետև մենք այն սովոր ենք տեսնել սև, բայց իրականում Coca-Cola-ն ներկվում է, եւ եթե նա չներկվեր եւ դառնար մուկ սև գույնի, այն կլիներ կանաչ։ Այո, եւ ոչ պակաս գեղեցիկ կլիներ այդպես։ Գուցե, բայց ամեն դեպքում դժվար է պատկերացնել Coca-Cola-ն կանաչ գույնի, լիմոնադի դպավորություն կթողնես, տանձի կամ մի տեսակ համեղ տեսքի չեր ունենա։ Այո, այո։ Հաջորդը հարգելիները, Սալվադոր Դալին նկարել է Չուպաչուպսի լոգոտիպը, այնպես որ այն մեզ շատ հայտնի լոգոտիպը պատկանում է Սալվադոր Դալին։ Այո։ Դա ինձ համար ամենահետաքրքիր ինֆորմացիաներից մեկն է եղել, երբ որ իմացա, շատ հետաքրքիր որ նա կարողացել է ստեղ հենց նրան է վստահվել այդպիսի քաղցավենիքի լոգոտիպը ստեղծել։ Կիտրոնն ավելի շատ շաքար է պարունակում, քան ելակը։ Այո, կիտրոնը մենք պատկերացնում ենք այդպես թթվաշ, թթու, բայց իրականում նա շատ ավելի շաքար է պարունակում, քան ելակը։ Չապլինի կրկնորդի մրցույթը տեղի ունեցել հարգելիներս, որտեղ հենց ինքը Չապլինը գրավել է 3-րդ տեղը։ Չեն իմացել, որ Չապլինը պետք է մասնակցի եւ փաստորեն մարդը ինքն իրեն չի կարողացել լավ ինքն իրեն շատ ավելի վատ է կրկնօրինակել, քան մյուսները։ Երեխաները գարնանը շատ ավելի արագ են մեծանում, ես կասեի ոչ միայն երեխաները։ Բոլորի մոտ արունը երում է, հատկապես տղամարդկանց մոտ, կանաց ոչ չի դեմ։ Դե գարուն արև, բայց արդ իսկ բոլորը ավելի արագ աշխատել, մի խոսքով ավելի գանանը ավելի շատ են կմեծանում արագ։ Այո, հաջորդը հետևյալն է, հարգելիներս, կատուներն իրենց կյանքի 70%-ը քնած են անցկացնում, արդյոք ճիշտ է թե սխալ է, կարելի է ուսումնասիրել։ Նաև մի շատ հետաքրքիր հանգամանք գողությունների համաշխարհային մասշտաբով վերծրած պարզվել է, որ գողությունների հիմնական մասը տեղի ունենում 3 շաբթի օրը։
Այսինքն երկու շաբթի օրը որոշմեն, հա, վաղը երեք Ինչո՞ւ շաբթի է, գնում են գիտես, գործի։ ես էլ մտածի այդ մասին։ Կիրակի օրը հավանաբար ուսումնասիրում են տարածքը, ոստիկանությունը երբ կասի, ինչքան ժամանակում կասի բանկ, երկու շաբթի օրը մի հատ վերշնական ասում են, չեն դիսատ գմնացած գործեր կամ իրա։ Վերշնական անեն, երեք շաբթի օրը ասում են գողությունը։ Երեք շաբթին վերջ գողության օրն է։ Եթե շնաձուկը լողա ոտքերով դեպի վեր, ապա նա կարող է կոմայի մեջ ընկնել։ Այո, շատ դարքի։ Վախեցած մարդն ավելի լավ է տեսնում։ Սա երևի թե համամիտ լինենք սրա հետ, անկախնալի չենք փորձել, ինչու համար եմ ասում, այդպիսի պարին լարված ես լինում եւ շատ բանից տպավորվում է։ Այո, տպավորվում է երևի ազդակ։ Ուղի աշխատանքն էլ երևի ավելի լարված է լինում, ավելի բուրըն աշխատանք է տանում։ Ազդակներ կան, որոնք որ տանում են դեպի նրան։ Ինձ թվում է բոլորիդ մտքով անցած կլինի, թե աշխարհում որ բառն է, որ ամենատարածվածն է, որ ամեն քայլափոխի գործածվում է, եւ ես կասեմ, որ դա օք բառն է։ Այո։ Այո։ Մենք սիրում ենք քնել, երբ որ եղանակը այն չէ, այնքան էլ բարենպաստ չէ կամ ձմռանը, իսկ կան միջատներ, խխու, այ արդեն ասեցի, հուշեցի երևի, խխունջներ, որոնք կարող են քնել շատ երկար, եւ խխունջը կարող է քնել 3 տարի, պատկերացնու՞մ եք։ Հրաշալի է, իր համար։ Եթե արջը քնում է ամբողջ ձմեռը, իսկ խխունջը 3 տարի։ Այո, հանգիստ մարդը ապրում է։ Ալյասկայի դրոշը հարգելիները ստեղծել ընդամենը 13-ամյա մի տղա։ Սահարայի անապատում 1979 թվականին փետրվարի 18-ին ձյունը եկել։ Փաստորեն Սահարայի անապատում նույնպես կարող է ձյուն գալ։ Այո, այդպիսի պատմություն եղել է։ Այսպիսի մի հետաքրքիր փաստ. Իտալիայի Սիենա քաղաքում Մարիա անունը կրող կանանց չի թույլատրվում լինել անբարոյականներ։ Այո, հետաքրքիր է, ինչ պատիժ է սպասում նրանց, ովքեր անբարոյական են Մարիա անունը կրելով։ Կարծում եմ նրանք իրենց անունը փոխեն։ Մահապատիժ։ Երեքը պատվազարկեն կամ ինչ որ բան, բայց կարծեմ այդպիսի բարոյազուրկ կանայք հիմնականում փոխեն իրենց անունը։ Այո, կեղծանուն։ Այո։ Այո։ Եվ մի հետաքրքիր բան, որ կարող եք փորձել, մենք փորձեցինք, մեզ մոտ չստացեց, գուցե ձեզ մոտ ստացվի, ինչպես արդեն ասեց, կարող եք փորձել Windows-ում, Windows ծրագրով կոն թղթապարակ ստեղծել, այնպես էլ կարող եք փորձել թուղթը կիսով չափ ծալել 7 անգամ, 7 անգամից ավել, ասում են, որ հնարավոր չէ պարզապես։ Դե մեզ մոտ չստացվեց, միգուցե դուք փորձեք ձեզ մոտ ստացվի։ Ես կարծում եմ թուղթը մեզ մոտ փոքր էր դրամ, եթե թուղթը մեզ մոտ այս չափի թուղթ էր, եթե դուք կարող եք փորձել ավելի մեծ չափսի թղթով փորձել։ Անգամ 4-ի չկարողացանք անցնել։ Այո, չկարողացանք 4-ից անցնել։ Իհարկե կանցնեինք, ուղղակի դժվարությամբ կանցնեինք։ Այո։ Հետաքրքիր հաջորդ փաստը հետևյալն է՝ արևային համակարգից միայն Վեներան է, որ պատտվում է ժամացույցի սլաքին հակառակ։ Մնացածը բոլորը սլակի ուղղությամբ են պատտվում։ Սիրելի հեռուստատեսողներ, եւս մեկ հետաքրքիր ինֆորմացիա, Ամերիկայի Միացյալ Նահանգների բնակիչները ամեն օր ուտում են պիցցա ոչ ավել ոչ պակաս 18 հեկտար։ Պատկերացնու՞մ ես ինչքան շատ է դա։ Այո, ուղեղում մի հեկտարը 10000 քառակուսի մետր է։ Այո, ուղեղումը պարզապես չի տեղավորվում, ինչպես կարող է որ այդպես պատահի, բայց փաստը մնում է փաստ, որ պատահել է եւ այդպես է։ Իսկ հաջորդ փաստը Պիցայա մոլտ ազգեն, այո։ Իսկ հա ինձ թվում է այս թեման հատկապես կհուզի հայերին, քանի որ պարզվում է որ մարդու քիթը աճում է ամբողջ կյանքի ընթացքում, ցավալի է, բայց փաստ է։ Այո։ Այո։ Տխուր թեմայով կարծես ավարտեցինք, բայց հաջորդը մեզ մոտ Հաջորդը մեզ մոտ պետք է լինի տեսանյութ մեր գործընկերուհի Անիի կողմից պատրաստված։ Անին մեզ միշտ հետաքրքիր տեսանյութեր է մեզ փոխանցում, այնպես որ տեսնենք թե այսօր ինչ է։ Ողջույն։ Եղանակն աշճանաբար ծրտում է ճանապարհացելով խորաշնան եւ ձմռան համար։ Եվ ահա ցուրտ եղանակին ոչ բոլորիս է հաջողում տանից առանց գլխարկ դուրս գալ, առավել եւս եթե ապրում ենք տատիկների հետ։ Բարեբախտաբար ներկայիս նվազեցությունը ներկայացնում է գլխարկների լայն տեսականի, այնպես որ հաստատ կգտնեք ձեր համապատասխանը։ Եվ այսպես, աշուն 2017 ծմեռ 2018 սեզոնի ամենաարդիական մոդելներն են։ Take me slow, please.
please pick me up now, babe. Այժմ գլխարկներից ամենա էլեգանտի և դասականի մասին։ Լայնեզ էր գլխարկ, բայց նախ և առաջ նրա պատմությունից, ինչպես է այն դարձել հանրահայտ և նորաձևության անպակաս մասնիկը։ Միջնադարի պատմությունն ասում է, որ հին քաղաքները բարիզ բունի մաստով կորած էին կեղտի և հակասանիտարական վիճակի մեջ, դարեր շարունակ ավն ուղղակիորեն թափվում էր պատուհանից ցած, և մարդիկ էլ ստիպված իրենց կեղծամներն ու գլուխները պաշտպանելու համար սկսեցին կրել լայնեզր գլխարկներ։ Փառք Աստծո, ներկայումս լայնեզր գլխարկներն ավելի դեկորատիվ օգտագործում ունեն, նախ նրանք պաշտպանում են արևից, իսկ ահա ցանկացած լայնեզր գլխարկ կրող կնոջը համարձակորեն կարող ենք համարել նորաձև։ Նորաձևը նորաձև, սակայն ինչպես կրել լայնեզր գլխարկը։ Այն սազում է հատկապես միջինից բարձրահասակ և ոչ գեր կանանց, իսկ միջին հասակ ունեցող կանանց էլ խորհուրդ է տրվում բարձրացնել գլխարկի ծայրերը և ամրացնել բրոշով։ Շիկահարները կարող են համարձակորեն կրել մոխրագույն, կապույտ, սև, կարմիր, փիրուզագույն, դարչնագույն երանգների գլխարկներ։ Կարմրահեր կանանց դիզայներները խորհուրդ են տալիս խուսափել կարմիր լայնեզր գլխարկներից։ Տղահեր կանայք կարող են ընտրել ցանկացած երանգի լայնեզր գլխարկ։ Երանգի ընտրության հարցում պետք է հատկապես ուշադրություն դարձնեն բնականից գունատ դեմք ունեցող կանայք։ Կլոր դեմք ունեցող կանաց խորհուրդ է տրվում կրել բարձր գլխարկներ, որոնք տեսողականորեն երկարեցնում են դեմքի օվալը, իսկ ահա եթե ձեր դեմքը նեղ է, ապա կարող եք գլխարկի միջոցով ծածկել ճակատը։ Եվ իհարկե, գլխարկների հետ մի մոռացեք համադրել գեղեցիկ շարֆերը, էլ ավելի ոճային տեսք ստանալու համար։ Կհանդիպենք։Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս սարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ դուք մեզ կարող եք հետևել նաև online հարթակներում fortunatv.am և YouTube-յան մեր կայքերում fortuna1tv, իսկ այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր, գյուտեր, որոնք որ կատարել են չինացիները։ Եվ այսպես Հիլյանը 10 տարում ճամպրուկ մեքենա է ստեղծել, այն փոքր է, բայց կարող է լիցքավորվել և 20 կիլոմետր ժամում արագություն է բացում և կարող է գնալ մինչև այդ լիցքավորմամբ, մեկ լիցքավորմամբ 30-ից 40 կիլոմետր։ Իսկ ահա հարգելիներս, ինքնուս գյուտարար Տաո Ջիսանգլին, գիտեի, որ ինքնուս մասնագետներ լինում են, բայց որ ինքնուս գիտնականներ են լինում, գյուտարարներ են լինում Չինաստանում, այդ փաստեր, հեռակառավարվող մարդանման ռոբոտ է ստեղծել, այն կառուցելով մետաղական ջարդոնով և էլեկտրական լարերով, սակայն վատն այն է, որ ռոբոտն այնքան մեծ է ստացվել, որ նա ուղղակի դռնով չեն կարողանում դուրս ու ներս տանել, այսինքն որտեղ որ ստեղծել է, հենց այդտեղ է մնում։ Դռների չափն է հարաբերական, փաստորեն նրանց համար փոքր են, պետք է դռները մի քիչ մեծանան, ոչ թե նրանք չեն տեղանում դռների մեջ, այլ դռներն են փոքր նրանց համար։ Այո, դե փաստն այն է, որ այս մարդը որտեղ որ կառուցել է, սենյակում է կառուցել և չի կարողանում դուրս հանել։ Այո, փաստորեն պետք է տունը ջարդել, դռները հանել, որ դուրս տանի։ Կամ էլ փոքրիկ ավելի պատրաստել։ Տղամարդը 5 ամիս է անցկացրել սուզանավ պատրաստելու համար և նրա սուզանավը կարող է սուզվել մինչև 18 մետր խորությամբ ներքև։ Հրաշալի է։ Ինձ թվում է, սրանք կարող է նաև այլ բնակավարներում օգտագործվել այս գյուտերը, իսկ ահա Մոհեի փողոցները մաքրելու համար մի շատ հետաքրքիր տրակտոր է ստեղծվել, որի ետևում 12 ցախավ է ամրացված, որը եւ մաքրում է փողոցները։ Իսկ մեր դա հատուկ գյուտ չէ, յուրաքանչյուր տրակտորի հետ 12 ցախավել կապես։ Դե, բայց այս մարդը առաջինն է եղել ու մտքով որ անցել է։ Այնպես է։ Ակունք իմաստության կարելի ասել այդ մարդուն, Լյու Վան Յոնգը ջրային հեծանիվ է ստեղծել, որը ջրի վրա է մնում պլաստիկ խողովակների շնորհիվ։ Չինաստանում նաև ստեղծվել է փայտե մեքենա, որի հեղինակն է Լյու Ֆուլոնգը, և այդ մեքենան 32 կիլոմետր ժամ արագություն կարող է հավաքել։ Գյուտարարը հաջող փորձ է կատարել 2012-ին ստեղծած 5 տոննակ շրող նավ ստեղծելով, որն անվանել է Նոյան Տապան։ Այն ստեղծվել է մարդկանց շոգի, ջրից և արտաքին այլ ազդեցություններից պաշտպանելու համար։ Իսկ ահա հաջորդ գյուտարարը կին է, գյուտարար Լի Յոնգին, միանիվ է ստեղծել, որն անվանվել է աշխարի լավագույն տրանսպորտային միջոցը։
32 տարի առաջ ձգնողության ժամանակ պայթյունի հետևանքով մեկ կորցրել էր իր նախաբազուկները եւ նա չի հանձնվել հեշտությամբ եւ 2 տարի հրահանգել է իր բարեկամներին ազգականներին այնպես որ նրանք կառուցեն իրեն համար բազուկներ եւ երբ որ նրանք պատասխան այդ բազուկները նրա համար նա էլ արդեն սկսել է իր համար հենց այդ բազուկներով տուն կառուցել հրաշալի կամքի ուժ եւ այս դեպքում է երբ որ հասկանում ես ինչքան ուժ կա մարդու մեջ եւ որ ոչ մի կերպ չի կոտրվում եւ որ կա նպատակ նպատակին նաեւ գցում բոլոր այդ շարժիչ ուժերը այո եւ հաջորդ հետեւյալն է որ 63-ամյա Հան Յուզին յուրատեսակ սանդր է ստեղծել որը օգտագործվում է նաեւ որպես երաժշտական գործիք 21-ում Վու Յուլուն իր ագարակում վարում է ռիքշան, որը քաշում է իր իսկ ստեղծած ռոբոտը։ Իսկ ահա այժմ հարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Սյուզին պետք է հետաքրքիր տեսանյութ մեզ առաջարկի, տեսնենք թե Սյուզին ինչ է պատրաստել։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա ներկայացնում ենք շատ հետաքրքիր ինֆորմացիա, մարդկանց 9 կատեգորիաների մասին պետք է խոսենք, գուցե տեսնեք ձեզ այդ կատեգորիաների մեջ, գուցե ձեր մտերիմներին, բայց հաստատ կտեսնեք ինչ որ մեկին։ Եվ այսպես կան քամի մարդիկ, առաջին քամի մարդիկ, այսօր այստեղ, վաղ այնտեղ, այն որ ասում են Ֆիգարոզես, Ֆիգարոտամ, ոչինչ չկա հասատուն եւ կայուն։ Նախասիրությունները անընդհատ փոխվում են, ոչինչի վրա երկար կանգ չեն առնում։ Դա գիտես, ինձ թվում է հետաքրքիր տեսակ է։ Եթե իհարկե այդ քամի տեսակը հետաքրքիր վայրեր գնա անընդհատ, շատ հետաքրքիր տեսակ է։ Իմ կարծիքով Արփինե ջան, այստեղ խոսվում է մարդու ավելի շատ հեղեղուկ տեսակի մասին։ Ներքին վիճակի մասին։ Այսօր կարող եք ես քո տեսակը հավանել, վաղասի չէ դու լավը չես։ Այո, ներքին վիճակի մասին է խոսքը։ Այո, ես ուղղակի դրա արտաքին կողմը ասես մի անգամից փորձեցի ընկալել եւ շատ հետաքրքիր դիներ։ Հաջորդը հարգելիներս կան ծաղիկ մարդիկ, նրանք միշտ խնամվելու կարիք են զգում։ Նրանց նկատմամբ պետք է լինել զգույշ, նուրբ, ամեն բառը պետք է մտածես ինչ ասես, որովհետեւ նրանք կարող է վիրավորվեն։ Սակայն այդ թուլության, հեզության հետ մեկտեղ նրանք ունեն գեղեցկություն եւ բույժ, որ կարելի է գնահատել։ Եվ կան նաեւ գրադարան մարդիկ, նրանցից կարող ես միշտ ինչ-որ բան սովորել եւ քո մտահորիզոնը ավելի լայնացնել ի շնորհիվ նրանց։ Իհարկե այս քանի մեջ կան նաեւ լաբիրինթ մարդիկ եւ նրանց հետ շփվելիս դուք չեք կարող հասկանալ, թե հաջորդ խոսակցությունը ինչ թեմայով կարող է ընթանալ, նա ուժ կտանի այդ հարաբերությունները ձեզ ուժ կտանեն։ Մի խոսքով ահա որ խառը լաբիրինթ վիճակի տիրում այդ մարդկանց շրջապատում եւ փաստորեն գիտնականները փաստում են, որ այս տեսակի մարդկանց հետ ամեն դեպքում հետաքրքիր է։ Նրանք անկանխատեսելի մարդիկ են։ Կան կանաչ հովիտ մարդիկ, նրանց հետ հեշտ է եւ անվրդով, նրանց հետ մի կողմ ես թողնում բոլոր պրոբլեմները եւ հոգսերը, հաջողում է թուլանալ, հանգստանալ, թեկուզ մեկ րոպեով մոռանալ, որ պատուհանից այն կողմ մառախուղ է, անձրև է, իսկ լվացանում չլվացված աղաններ։ Այո, այսպես հոգեբանական աշխատանք է հա տեղի ունենում։ Լսում է գրողը այս սցենար հեղինակը կին է։ Որտեղ նրան կամ բան նրան կլիցքաթափեր, որ ոչինչ որ ամաններ կան չլվացված։ Այո, ես գրեմ այս նյութը, ես գրեմ։ Հաջորդը սա է, որ կան հրավառություն մարդիկ, նրանց հետ յուրաքանչյուր սովորական օրը տոն է դառնում, նրանք հրավառություն են կատարում այնքան, ինչքան որ իրենց ուժը կարող է ներել, եւ նրանց հետ միշտ հետաքրքիր է։ Կան գրանիտ մարդիկ, նրանց հետ միշտ կարելի է վստահ լինել, որ ոչինչ չի պատահի եւ նրանց հետ միշտ
պաշտպանված ես քեզ զգում կամ մեկը, ում վրա կարող ես հույս դնել եւ հիմնվել։ 8-րդ տարբերակը հետեւյալն է, որ կան անդունդ մարդիկ։ Գիտես, որ այս մարդկանց հետ ինչ էլ որ անես, վատ է լինելու։ Ինչ գործողություններ որ կատարեք, միևնույնն է, վատ ավարտ է ունենալու։ Սակայն այնուամենայնիվ դու ձգտում ես դեպի անդունդի եզրը, ուզում ես ձեռքով դիպչել անհայտին, այսինքն գաղտնի ինչ որ բան կա այս տեսակի մարդկանց մեջ։ Եվ վերջապես կան ադամանդ մարդիկ։ Դու նայում ես նրան եւ ամեն անգամ բացահայտում ես այդ մարդու նոր երեսը, առանձնահատկությունները։ Դրական թե բացասական, կարևոր չէ։ Ուղղակի ուսումնասիրում ես ու հիանում։ Այո, ինձ թվում է դուք գտաք ձեր տարբերակը։ Ինձ գտաք քո տարբերակը։ Այո, Էդգար, ես վերջինն եմ։ Վերջին ես ադամանդ։ Այո, իսկ դու։ Ես էլ մի քիչ լաբիրինթ տեսակի մեջ ինձ գտա։ Հա։ Այո։ Չէ, Էդգար, բայց քեզ այդ ամեն ինչ, դու այնքան պարզ մարդ ես, որ քեզ այդ ամեն ինչ պարզ է։ Եվ երևի ես կանաչովիտն եմ, հա։ Այ դա մի գուցե։ Միչ մենք կպարզենք, թե Էդգարը որ տեսակի մարդկանց էր պատկանում, հարգելիներս, դուք գնացեք եւ ըմպեք մեկ բաժակ տաք սուրճը, այնուհետեւ կմիանաք մեր ստատիկին։ Եթե արդեն չեք խմել, եթե դեռ չեք խմել, որովհետեւ արդեն դա մի 15 րոպեվա ընթացքում արդեն շատ կլինի երկրորդ սուրճը։ Չէ, Էդգար, ես մարդիկ կան ռոպեն մեկ խմում։ Այո, ամեն վարքյանում եք։ Սիստեմեն է, սիստեմա։ Այնպես որ այնուամենայնիվ խմեք, հարգելի հեռուստադիտողներ, իսկ հետո կմիանանք մեր ստատիկի դեղատոմ զբաժնում։ Վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, այս անգամ էլ մեր ստատիկը մտահոգվել է լիարթի աշխատանքի մասին եւ մեզ ուղարկել է այնպիսի բաղադրատոմս, որը որ կօգնի լավացնել լիարթի աշխատանքը եւ ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Լինում են պահեր, երբ մարդու օրգանիզմը պարզապես լցված է լինում տոքսիններով եւ օրգան համակարգերը չեն կարողանում աշխատել այնպես, ինչպես որ հարկն է։ Լիարթը նույնպես մտնում է դրանց մեջ, կարող չի կարողանում իր ֆունկցիան լիակատար կատարել։ Այս պարագայում քաշը կորցնելու գործընթացն դանդաղում է, այսինքն փաստորեն միմյանց հետ փոխկապակցված են լիարթի ճիշտ աշխատելը եւ կիլոգրամներ կորցնելն է։ Լիարթը համարվում է մեր օրգանիզմի կարևորագույն օրգաններից մեկը, որը խթանում է նաեւ նիհարելու գործընթացը։ Սակայն եթե այն լցված է տոքսիններով, ապա ինչպես ասացինք, նիհարելու գործընթացը դանդաղում է։ Այն հյութը, որ մենք պետք է ձեզ առաջարկենք, պետք է խմել 3 օր շարունակ եւ մաքրել լիարթը տոքսիններից ու թունավոր նյութերից, որոնք կուտակվել են օրգանիզմում 3 օր շարունակ, օրական 3 անգամ պետք է խմել այն հյութը, որի բաղադրությունը ձեզ կառաջարկի Էդգարը։ Այո, սիրով ներկայացնեմ եւ փորձեմ դանդաղ ներկայացնել, որպեսզի տպավորվի եւ իմանաք, թե ինչ պետք է անել։ 3 կիտրոն, 1 բաժակ կտրատած մաղադանոս, 5 շոգի խաշած նեխուր, 6 բաժակ ջուր։ Նորից եմ կարդում, 3 կիտրոն, 1 բաժակ կտրատած մաղադանոս, 5 շոգի խաշած նեխուր, 6 բաժակ ջուր։ Բլենդերի մեջ լցրեք կիտրոնի հյութը, մաղադանոսն ու նեխուրը, ապա ավելացրեք ջուրը եւ ամբողջը միասին եւս 1 անգամ խառնեք։ Օրական 3 անգամ ուտելուց առաջ 2 բաժակ խմեք այս հյութից։ Կրկնեք 3 օր շարունակ։ Ապա 7-ից 10 օր դադար տվեք եւ նորից կրկնեք կուրսը։ Այո, հարգելիներս, այս անգամ մենք ներկայացրեցինք ձեզ այնպես, որ դուք ինձ թվում է հասցրեցիք գրառել ձեզ մոտ, որպեսզի հետո կատարեք այս բաղադրատոմսը, կիրառեք ձեր առօրյայում։ Իսկ այժմ այն հատվածն է, որտեղ որ մեր ռեժիսորն է միշտ մեզ առաջարկում օգտակար տեսանյութեր, այնպես որ շարժվենք առաջ, տեսնենք թե ինչ է։ Օրական 3 բաժակ թեյը 30%-ով նվազեցնում է կոտրվածքների վտանգը, պարզել են Ավստրալիայի հետազոտողները։ Գիտնականները կարծում են, որ բուսական ֆլավոնոիդները, որոնք պարունակում են թեյում, ամրապնդում են ոսկրերը նոր բջիջների կառուցման արագացման շնորհիվ, ինչը դանդաղեցնում է արդեն գոյություն ունեցող բջիջների էրոզիայի գործընթացը։ Կանաչ թեյը շատ օգտակար է, հագեցնում է ծարավը, նպաստում մարսողության լավացմանն ու օրգանիզմի թունավոր նյութերի հեռացմանը։ Թեյը թափանցում է օրգանիզմ, վերացնում է քնկոտությունը, իսկ կանաչ թեյը նպաստում է նաև միզարտադրությանը, լավացնում տեսողությունը, պարզում միտքն ու բարձրացնում աշխատունակությունը։ Կանաչ թեյը լայնորեն կիրառվում է ժողովրդական բժշկության մեջ որպես նիհարեցնող, ճարպերը հալեցնող միջոց։ Կանաչ թեյը 18 անգամ գերազանցում է և վիտամինին օրգանիզմը երիտասարդացնող հատկությանը։ Թեյը խորհուրդ է տրվում խմել առանց կաթի և շաքարի, իսկ նրանք, ովքեր չեն կարողանում առանց քաղցրի, կարող են թեյին մի քիչ մեղր ավելացնել։ Լավացնում է մարսողությունը, իջեցնում է մարմնի ջերմաստիճանը, հանգստացնում է ցավը, հրաշալի է դերմատիտի, դեպրեսիայի, միգրենի, ակնեի դեպքում։ Երիցուկի թեյը նաև օգտակար է նյարդային համակարգի համար, եթե անընդհատ
ապրում, ապա այս թեյը ձեզ համար է կանոնավոր կերպով երիցուկի թեյ խմեք։ Մի քանի օր անց կնկատեք, որ նյարդային համակարգը հանգստացել է, ավելի հանգիստ և ուրախ կզգաք ձեզ։ Երիցուկի թեյն արդյունավետ է նրանց համար, ովքեր տարապում են մազաթափությունից։ Եթե նման խնդիրներ ունեք, գլուխը լվացեք երիցուկի թեյով, ապա ցուցված է, որ այն նվազեցնում է մազաթափությունը։ Որքան հաճելի է ցուրտ եղանակին մեկ գավաթ տաք թեյ խմել։ Այս խմիչքը ոչ միայն ջերմացնում է մարմինը, այլև պարգևում անբացատրելի զգացողություն։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք եկանք արդեն մեր վերջին բաժինը և այստեղ ուզում ենք ներկայացնել այն կարևոր իրադարձությունները, որ եղել են տարբեր թվականներին, բայց եղել է հենց այսօր և 1863 թվականին Անգլիայում հիմնվել է ֆուտբոլի միությունը։ Իսկ 1900 թվականի հոկտեմբերի 26-ին, հարգելի հեռուստադիտողներ, Նյու Յորքում բացվում է մետրոյի առաջին գիծը։ 1947 թվականին արևմտյան Ուկրաինայից տեղահանվում է 78,000 մարդ։ Իսկ 1956 թվականին ստեղծվում է ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը։ Շատերս դիտենք ծաղիկ հիվանդության մասին և 1978 թվականին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարում է ծաղիկ հիվանդության վերացման մասին։ 1994 թվականի հոկտեմբերի 26-ին Իսրայելի վարչապետ Իցհակ Ռաբինն ու Հորդանանի թագավոր Հուսեյն առաջինը ստորագրում են խաղաղության համաձայնագիրը։ 2002 թվականին ցավալի դեպքեր տեղի ունեցան Մոսկվայում, պատան վերցված հանդիսատեսներին ազատագրելու համար սկսվում է թատրոնի շենքի գրոհը, զոհվում է 128 մարդ, Նորդոստ կոչեցյալը։ Այո, իսկ 1636 թվականի հոկտեմբերի 26-ին, հարգելի հեռուստադիտողներ, բացվում է Հարվարդի քոլեջը, որը հետագայում դարձել է աշխարհի ամենահայտնի համալսարաններից մեկը։ Հարվարդի համալսարանը գտնվում է ԱՄՆ-ի Մասաչուսեթս նահանգի Քեմբրիջ քաղաքում։ Համալսարանը բաժանված է 11 առանձին ակադեմիական ենթաբաժանումների միջև, 10 ֆակուլտետ և Ռեդքլիֆի անվան հետազոտությունների ակադեմիան։ 2010 թվականի դրությամբ, հարգելիներս, համալսարանում աշխատում է 2100 դասախոս և սովորում է 6700 ուսանող և 14500 ասպիրանտ։ Հարվարդի Հարվարդ Կրիմսոն համալսարանային ակումբը համալսարանային առաջնությունների շրջանակներում հանդես է գալիս 41 սպորտաձևերում։ ԱՄՆ-ի նախագահներից 7-ը ավարտել են հենց այս պատվավոր Հարվարդի համալսարանը, նաև 75 Նոբելյան մրցանակակիրներ է տվել նա, որոնք կամ եղել են ուսանողներ, կամ դասախոսներ, կամ էլ այլ աշխատակիցներ։ Ընդհանուր առմամբ համալսարանն առաջին տեղն է գրավում այն ուսումնական հաստատությունների մեջ, որոնք տվել են միլիարդատերեր։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, հարգելի հեռուստադիտողները, շնորհակալություն, որ ընտրեցիք Ֆորտունա մարզայինը, ցանկանում ենք, որ այսօրը ձեզ համար լինի արևոտ եղանակ։ Եղեք երջանիկ և մնացեք բարյավ։ Հաջողություն ձեզ։ Ստեսություն։